հուլիսի 7-ից հետո։ Եվ այդտեղ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կարևորագույն որոշում ունի կայացնելու։ Եվ իմ կարծիքով մենք այն հաստատված խաղաղությունը, որը արդեն 2.5 տարի է մեր սահմաններին, մենք զոհեր եւ վիրավորներ չունենք կրակոցներից, մենք այդ խաղաղությունը պետք է փոխանցենք մեր երիտասարդ սերնդին։ Մենք չպետք է փոխանցենք մեր հոգսերը եւ մեր չլուծած խնդիրները նրանց։ Մենք պետք է փոխանցենք նրանց իրապես ամուր, կայուն խաղաղություն, իսկ այդ խաղաղության, կայունության եւ ամրության վրա ես վստահ եմ, որ դուք մայիսի 28-ին կհամոզվեք։ Եվ ուրեմն, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Ավանին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, քաղաքնահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։